Սյունիքի Կաղնուտ գյուղի բնակիչ 33-ամյա Արտյոմ Ստեփանյանն է։ Ներկայացնում է ոստիկանությունում հայտնվելու պատճառը։ Երեկ չանցած օրը աներոջս հետ վիճվելով փորձում էի, որ նրան վախեցնեմ, բայց մի քիչ ուրիշ բան ստացվեց։ Մի քիչ ուրիշ բանը երկու կրակոց է, որոնց հետևանքով աները որովայնի հրազենային վնասվածքով տեղափոխվեց հիվանդանոց։ Կապանի քրեական հետախույզները բացահայտեցին հանցագործությունը։ Եկավ դեպքի ժամանակագրությունը վերականգնելու հերթը։ Տունը կանգնած էր ստեղ։ Ստեղ կանգնեց, ես իմ դիրքն է այնտեղ։ Ցույց տուր դա։ Ներքևից սենց եկա, հրացանը ձեռս այս ձև։ Եկա, սենց ֆռացի, ինքը կանգնած էր, հա, այստեղ կանգնեցի։ Ասի, բան արա, խոտը թափեք, իզուր հավայի պատմություններ մի սարքեք։ Ինքը արամարական իրա ձևերով։ Դե ես էլ ստուծ ընդ ներքև պահի Ինչ նպատակ։ Վախեցնելու նպատակով ոտքը տակը։ Դիրքը ցույց տուր։ Այսենց էլ։ Հետո։ Հա, դե քանի որ մեծ փորձություն ունեմ կրակելու, հաստատ համոզված էի, որ ստուծ ընդ մանր շեշտը ոչ մի բան չի անում։ Ստուծ ընդ մի հատ առացի կրակի, ինքը փորից բռնեց։ Փորից բռնեց, բան, վայ, մայ, ու գնաց դեպի տուն։ Ասի, մոտ նայեմ տնամ, օ, չի կպել։ Հետո։ Ճանաչել եմ նրա խորամանկության նշանը։ Եկա նայի, արյուն չկար։ Մի կաթիլ ընդամենը արյուն տեսա։ Սա նայեցի ուշադիր, նայեմ տնամ արյուն չկա, բայց ինքը դերասանաբար աղվեսավարի, հա, էլի գնում է, այ արշալույս։ Հետո։ Հետո դու սկսեց հայհոյել, մայհոյել։ Դու ստեղ Հա, ես սենց հողին նայում, արա տնամ, ասեմ, ոչի կպե իրան։ Նայում եմ, տեսա, բան չկա, ասեմ, դե հայհոյանքի պատասխանատը ստուց։ Մեքենան Մեքենան այնտեղ կանգնած։ Որ Է, խոտի տեղը, այն հինդուշկի տեղը, էլի մի քիչ առաջ։ Դեպքի առթիվ քրեական գործ է հարուցվել։ Քննությունը շարունակվում է։